Արյուն անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրում։ Այդքան շատ բան չարենք։ Իրանք ասի, որ հետաքրքիր են, մասնավորապես խոսեցինք գետերի հունից ավազի արդյունահանման խնդիրների մասին եւ այդպես շարունակ, բայց պայմանավորվեցինք հետո հանդիպել դրա համար կար։ Իսկ անվտանգային հարցերը չէին հետաքրքրում երեխաներին։ Դե ես երեխաներին հարցրեց ինչ հարցեր ունեք, տենց պաուզա եղավ, դրա համար պայմանավորվեցին, որ մայիսին իրանց հետ կհանդիպենք եւ իրանք մինչեւ մայիս կպատրաստեն հարցերը, ես բոլոր հարցերին կպատասխանեմ։ Այսինքն այսօրվա հարցերը թեման շրջանակներում էին, գնել ամուսաններ էր նույն բանի մասին զեկուցում։ Կարծում եմ, քանի որ անսպասելի էր երեխաների համար, դա տենց պլանավորված չէր, իրանք տենց անընդգալ եկան, դրա համար ես չուզեցա իրանց, այսպես ասած, ճնշեմ, որ հարցան, պայմանավորվեցինք, որ մինչև մայիս կպատրաստեն հարցերը, մայիսին ես կպատրաստեմ։ Պարոն Փաշինյան, դուք ներկայացնելիս կառավարության ծրագիրը աննախադեպ թվերի մասին խոսեցիք, եւ որ մարդիկ հավատում են ապագա կարգախոսին։ Այդ տնտեսական աճի մասին տարածաշրջանում փաստորեն 4-րդ ենք, սակայն քաղաքացիները այդ տնտեսական աճը իրենց վրա կարծես թե չեն զգում։ Որ դեպքում հնարավոր կլինի։ Ես այնուամենայնիվ կուզենայի ձեր հարցի մեջ երկու նյուանս չշգրտել։ Ես ինչ ասացի։ Ես ասացի, բնականաբար այս ամբողջ պատմության մեջ, այս ամբողջ իրադրության մեջ կան մեծ պրոբլեմներ, մեծ հիասթափություններ, մեծ հուսահատություններ, մեծ անորոշություններ եւ այդ մտքերի ընթացքը բնականաբար, եւ ես նաեւ իմ ելույթում ասացի, ես ուզում եմ ուղղակի փոխկապակցվածություններ ցույց տալ։ Ես ասացի, որ մենք իշխող կառավարող էլիտա չենք, մենք Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական քաղաքացիներ ենք, ով այս մանդատը ստացել են։ Այսինքն այս չոր կամ մարդկանց մտքերում եւ սրտերում այդ նույնը մեր մեջ էլ կա, ինձնից սկսած կառավարության բոլոր անդամներից։ Այսինքն սա արձանագրենք առաջինը, ես ինձ համար կարեւոր է, որ եւ դա իրականություն է, որ որևէ միտք, որևէ մտավախություն, որևէ հիասթափություն չկա Հայաստանի Հանրապետությունում, որը որից մենք անհաղորդ ենք, եւ երկրորդը, որը նաեւ մերը չի, այդ թվում ինքնես մեզնից։ Հիմա պատասխանեմ հարցին։ Ես ուղղակի ուզում եմ, գիտեք ինչ շատ կարեւոր է, որ տեքստերը ճիշտ ընկալվեն եւ ճիշտ մեկնաբանվեն։ Ես ասում եմ, հիմա ես բնականաբար այսօր լավատեսությունը մեզ համար բոլորիս համար շատ կարեւոր է, եւ ես երբ որ իմ զեկույցը պատրաստում էի, ուզում էի հասկանալ լավատեսության եւ հուսահատության ինչ բալանս ունենք մենք, որովհետեւ ակնհայտ է, որ երկուսն էլ կա։ Եվ ես ուզում էի հետազոտել փաստեր, որոնք մեզ ինչ որ ինդիկատոր կտան։ Եվ ես եկա տարբեր թվեր հետազոտելով, եկա հասա Հայաստանում կառուցող բնակարանների թվին, եւ փորձագիտական գնահատականների համար 55000 բնակարան է կառուցվում։ Եվ մյուսները ասցի, դա ինչի մասին է վկայում։ Դա վկայում է, որ հուսահատության եւ հիասթափության հետ կա նաեւ ռազմավարական լավատեսություն, բայց այդ խնդիրը ես դա ոչ թե ներկայացնում եմ որպես ձեռքբերում, այլ ներկայացնում եմ որպես գործոն, որի վրա պետք է կառուցենք մեր քաղաքականությունները։ Երկրորդ հարցը հետ կապված, տեսեք, դուք ասում եք քաղաքացիները չեն զգում, ես չեմ կարող չզգալ քաղաքացիները, որովհետև իրանք երթևեկում են ճանապարով, որը քանդված էր, հիմա քանդված չի։ Իրանք գիտեն նախկինում օրինակինած ավտոմեքենայի վրա ինչքան էին նորոգման գումար ծախսում, հիմա այդ գումարը այլ նպատակների համար են ծախսում։ Այո, մենք գնաճ հետ կապված խնդիր ունեինք, բայց նաև ցույց տվեցինք, որ գրանցված աշխատավարձերի աճը 80%-ով ավել է, քան գնաճը։ Սա չի նշանակում, սա որ վերաբերվում է բոլորին։ Կարող է լինել դեպք, որ աշխատողի աշխատավարձը այդքան աճած չլինի, բայց վիճակագրությունը խոշոր թվերի վրա է հիմնվում։ Պարոն Փաշինյան, իսկ տեղ գյուղում անվտանգային առումով այս պահին ինչ իրավիճակ է, ինչ բարելավումներ ունենք, արդյոք խոսում եք բարելավումների մասին։ Տեսեք, այնտեղ
մենք ունենք հետևյալ իրավիճակ, մենք ունենք 11 կիլոմ, ունենք 11 կիլոմետր, 11 կիլոմետր, 11 կիլոմետրից որոշակի 5 կիլոմետր հատված մենք համարում էինք և համարել ենք պրոբլեմատիկ. Այսօրվա դրությամբ կարող եմ ասել, որ այդ պրոբլեմատիկ հատվածները, պրոբլեմատիկ հատվածը կրճատվել է ևս 1.4 կիլոմետրով։ Ինչ է դա նշանակում, դա նշանակում է, որ ևս այդքան սահման ճշգրտվել է։ Այսինքն, ինչ է նշանակում սահման ճշգրտվել է, դա նշանակում է, որ և մենք, և ադրբեջանցիք այդ գետի վերաբերյալ ունենք ընդհանուր կարծիք, որ մեր սահմանային գիծը անցնում է այստեղով։ Դա նշանակում է նաև, որ հայաստանցի սահմանապահները տեղակայվում են այդ սահմանից որոշակի հեռավորության վրա, ադրբեջանցի սահմանապահները տեղակայվում են այդ սահմանից որոշակի հեռավորության վրա։ Այսինքն Հայաստանի տարածքից դուրս, որտեղ իրանք հիմա գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում, այո։ Տեսեք, այդ պրոբլեմատիկ հատվածը, որտեղ իրանք գտնվում էին մեր գնահատմամբ Հայաստանի ինքնիշխան տարածքում, նախկին իմ արած հայտարարությամբ ինքը 5 կիլոմետրից ավելի էր այդ պրոբլեմատիկ հատված։ Հիմա այդ 5 կիլոմետրը դարձել է 3.6, այսինքն սահմանապահները իրար հետ աշխատել են, սահմանային գետը ճշգրտել են և տեղակայվել են որոշակի հեռավորության վրա։ Եվ մեր փորձը ցույց է տալիս, երբ որ սահմանապահներն են իրար հետ աշխատում, դա որոշակի արդյունքների կարաբերի։ Մենք հույս ունենք նաև, որ մնացած 3.6 կիլոմետր հատվածն է կճշգրտվի և թեման կամփոփվի, բայց մյուս կողմից էլ միջև դա տեղի չունենա, չենք կարող ասել, որ դա տեղի է ունեցել։ Պարոն Փաշինյան, դուք անդադար խոսում եք խաղաղության փաստաթղթի, խաղաղության դարաշրջանի մասին, ու միևնույն ժամանակ ասում եք, ես երաշխիքներ չունեմ, որ խաղաղության փաստաթղթը ստորագրվելուց հետո պատերազմ հաջորդ պահին չի լինի, ադրբեջանյան ագրեսիա չի հրահդի։ Ապա ինչու ենք գնում այդ խաղաղության դարաշրջանը, եթե դուք ինքներդ էլ չեք հավատում, որ խաղաղություն է լինելու։ Խոսում եք միջազգային երաշխիքների մասին, որոնք կրկին հավատ չեն ներշնչում, հա, որ կոգնեն նրան, որ Ադրբեջանը կրկին ագրեսիա չի հրահրել։ Ինչու՞ ենք խնդրեմ պատգամավորների բանը տեխնիկան չօգտագործեն։ Չէ, այն իմաստով, որ հարցերը շատ երկար են։ Լավ, մի հարցին, առաջին հարցին։ Բայց ես փորձեմ ձեր բոլոր հարցերին։ Իսկ ալա ես էլ հարց եմ լրացնեմ, դուք միանգամից ամբողջական պատասխանի խաղաղության օրակարգի մասին է Հայաստանը շարունակ խոսում, իսկ ալևը ավելի է, հա, սենց իր ոճը փոխում, սրում, և հայտարարում է, որ պետք է Հայաստանի իշխանությունը հայտարարի, որ Արցախը, Ադրբեջանը և վերջակարակ դեպքում սպասվում է նոր պատերազմ, այս ոնց է էլի համատեղում սա։ Հիմա, բայց տեսեք, հասկացա, ուղղակի որ ձեր չընդհատենք։ Հիշեմ, մանավանդ որ թուղթուգրիչ չունեմ, պիտի հիշեմ խաղաղության օրակարգի մասին։ Ես հավատում եմ խաղաղության օրակարգին, և բանակցային գործընթացում մեր, ես երեկ ելույթում դա ասեցի, այդ նյուանսները խնդրում եմ, նրբությունները պետք է ճիշտ արձանագրել, որ մեզ համար կարևոր է, որ այդ մասնավորապես երաշխիքների համակարգը նաև պայմանագրում նախատեսված լինի։ Իսկ ընդհանրապես, որ երաշխիք չկա, գիտեք, այդ մեր այսօրվա հենց այս պահի միջազգային իրադրության ամենակարևոր առանձնահատկությունն է։ Այսօր աշխարհում չկա մի երկիր, որը կարող է ասի, որ ես երաշխավորում եմ, որվա կլինի սա։ Այդ թվում սեփական անվտանգության հետ։ Բա ինչու ենք այդ փաստաթուղթը ստորագրում, եթե անգամ միջազգային երաշխիքը երաշխիք չի։ Տեսեք, ասեմ, նախ դեռ փաստ չի, որ ստորագրում ենք, ես հույս ունեմ և ես պատրաստ եմ ստորագրել իմ երեկվա ելույթում ասած խնդիրների հասցեագրման շրջանակները։ Իսկ ստորագրում ենք, եթե ստորագրում ենք նրա համար, որ առանց դրա ստորագրման երաշխավորված է, որ ամեն ինչ կլինի այնպես, ինչպես մենք չենք ուզում։ Ես ստորագրման պարագայում առնվազն հավանականությունը շատ էական մեծանում է, որ այդպես չի լինի, այսինքն նեգատիվ զարգացումները
չեն լինի այնպես, ինչպես կլինեն։ Հավանաբար հարցին էլ կպատասխանեք այդ խաղաղության շրջանակներում Ադրբեջանի նախագահի հայտարարություններին, Հայաստանը պատրաստ է նման հայտարարություն անել։ Այդ երեկվա ելույթում ես նաև ասացի, որ Ադրբեջանը էйֆորիայի մեջ է եւ Ադրբեջանը էйֆորիայի մեջ լինելով անմա սադրիչ հայտարարություններ, սադրիչ հայտարարությունների նպատակը որն է նաև, որ այդ սադրանքին Հայաստանի Հանրապետությունը տրվի և տեղավորվի այն պլանի մեջ, որը Ադրբեջանը իր մտքում ունի։ Իսկ այդ պլանը կարծում եմ հարահայտ և հրապարակային է։ Մեր իմ հրապարակային դիրքորոշումներում ես արձագանքել եմ։ Կարծում եմ երեկվա արտգործնախարարության հայտարարությունն էլ արձագանքն է Հայաստանի Հանրապետության և ըստ պատահության մենք և ես կարձագանքել եմ մեր պլանի համաձայն և ոչ թե իրենց պլանի։ Պարոն Վարչապետ, հապ դիտորդական առաքելությունից ի՞նչ նորություններ կան։ Ռուսաստանը պարբերաբար նշում է, որ իրեն պարտած է միշտ Հայաստանն է հրաժարվում։ Քննարկումներ շարունակվում են և տեսլական կա, որի վերջում հարկը կտեղակայվի Հայաստանի սահմանին։ Իհարկե, ոչ միայն Ռուսաստանն է պատրաստ, Հայաստանն նույնպես պատրաստ է և մենք մեր մտահոգությունների շրջանակը գծել ենք և ըստ էության մեր մտահոգությունը կամ մեր ցանկությունը կամ մեր մղումն այն է, որ հնարավոր առաքելությունը լինի արդյունավետ։ Սա կարևոր է և Հայաստանի համար, սա կարևոր է և Հայաստանի համար, սա կարևոր է և տարածաշրջանի համար, և մենք այդ ուղղությամբ շարունակում ենք աշխատել։ Իսկ այդ դեպքում ԵՄ դիտորդներից արդյոք գոհեք աշխատանքից, և եթե Ռուսաստանից հապ կգալիս է ԵՄ դիտորդներ, ուրեմն պետք է գնան այդ դեպքում։ Եվ արդյոք Եվրամիության դիտորդները պետք է զեկուցեն ինչ է կատարվում Հայաստանում, Ադրբեջանում։ Տեսեք, ուրեմն եկեք տարբեր, այնուամենայնիվ ՀԱՊԿ-ը և Եվրամիությունը եկեք իրենց տարբերակենք։ Ինչով է տարբերվում։ Քաղաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ունի անվտանգային պարտավորություններ Հայաստանի Հանրապետության նկատմամբ, Հայաստանի